Կառավարման մեթոդը եղել է մարդկանց վախեցնելը։ Եվ հիմա նրանք ուզում են նույն մեթոդը կիրառել մարդկանց վախեցնել։ Հանրապետական իշխանությունից ավելի մեծ վնաս հասցրած հայի ազգային ինքնությանը քաղաքական ուժ չկա եւ չի եղել։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, հավանեք այս տեսանյութը եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ներքաղաքական վիճակը երկրում առայժմ մնում է լարված եւ այսպես ԱԺ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուքյանն այսօր ասուլիսի ժամանակ անդրադարձել է այն հարցին, որ սահմանադրության փոփոխությունների նախագծի քննարկմանը զուգահեռ նույն ժամանակահատվածում ՍԴ-ն որոշում էր կայացրել ՀՀ երկրորդ նախագահի դիմումի հիման վրա ՀՀ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրությանը համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործի քննություն սկսել 2020 թվականի հուլիսի 7-ին։ Նա հայտնել է, որ որևէ ձևով ԼՀԿ-ն հնարավորություն չի տալու, որ հակամարտ կողմերից որևէ մեկն իշահ իրեն ծառայեցնի այդ գործընթացը։ Սահմանադրական դատարան ուղարկելու դիմումի աշխատանքները մենք արդեն սկսել ենք։ Հենց ՍԴ-ում տեղի ունենա Քոչարյանի գործով նիստը, ՍԴ կմուտքագրվի հակասահմանադրական ճանաչելու հետ կապված դիմումը, այսինքն օրերի խնդիր է, ասաց Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը։ Մարուքյանը հայտարարեց, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունն այս պահին չի միանում Բարգավաճ Հայաստան խմբակցության նախաձեռնած ստորագրահավաքին։ Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի գրառումը. Էդմոն, գիտես որն է քո ու Հրայրի տարբերությունը։ Շատ բան, որոնք խտանում են այն իրողության մեջ, որ Հրայր Թովմասյանի սանիկները հանուն պետության ու հանուն քավորի զրկանքներ են կրում, կալանավորվում են խելագարի պատվերով ու տղամարդու պես դիմակայում բոլոր հարձակումներին, իսկ քո սանիկն առաջին իսկ հարմար առիթի դեպքում դավաճանում է քեզ, հետո էլ ԱԺ դահլիճում նստած նայում, թե ինչպես են նախ ստորացնում, ապա ծեծում իր քավորին։ Սրանք օբյեկտիվ հետևանքներ են։ Քեզ 2 տարի մեղադրում են, որ դու իմ պրոյեկտն ես ու դրանով քո արժանապատվության հաշվին կարողանում քթիցդ բռնած ուղղորդել։ Հաջորդիվ դիտեք մամուլում ամենաքննարկվող թեմաները եւ մի մոռացեք հավանել այս տեսանյութը։ Նախորդ շաբաթը հագեցած էր ներքաղաքական բուռն զարգացումներով։ Նախ 2 միլիարդ գրավի դիմաց փոխվեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը, ապա նաև դատարանը որոշում կայացրեց մերժել ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին կալանավորելու ԱԱԾ միջնորդությունը։ Որքան էլ այս երկու իրադարձությունները դիտարկենք իրավական դաշտում, չենք կարող թաքցնել դրանց քաղաքական նշանակությունը։ Այս ընթացքում նկատելի էր նաև թե Քոչարյանի դատավարության եւ թե Գագիկ Ծառուկյանի շուրջ ընթացող զարգացումներում ռուսական հետաքրքրությունը։ Ռուսական լրատվամիջոցները տարբեր քաղաքագետներ իրենց անթաքույց աջակցությունն են հայտնել թե երկրորդ նախագահին եւ թե նաև Ծառուկյանին։ Արդյոք այս որոշումներում եւս կա ռուսական ազդեցություն։ Քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանի կարծիքով Ռուսաստանի հետաքրքրությունները Հայաստանի նկատմամբ ուժեղացել են 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձություններից հետո։ Այդ ժամանակվանից հետո ՀՀ եւ ՌԴ իշխանությունների միջև որոշակի ոչ գործընկերային մակարդակի հարաբերություններ հաստատվեցին։ Դրա մեջ դերակատարություն ունեցավ նաև երկրորդ նախագահի հետ կապված դատական գործընթացը։ Գաղտնիք չէ, որ երկրորդ նախագահը եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարը ունեն ընկերական հարաբերություններ, իսկ ՌԴ նախագահը երբեք իր ընկերներին չի դավաճանի։ Այդ հարցը մշտապես հրապարակային կամ ոչ հրապարակային ձևով հասկացվել է ՀՀ իշխանություններին։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. ըստ Բադալյանի միանշանակ չենք կարող պնդել, որ դատական գործընթացների մասնավորապես երկրորդ նախագահին ազատ արձակելու եւ ԲՀԿ ղեկավարին չկալանավորելու դատական գործընթացի վրա կա ռուսական ազդեցություն։ Դա քիչ հավատալի վարկած է։ Ամենայն հավանականությամբ այստեղ Հայաստանի Հանրապետության իշխանությունների միջամտությունը կա, ելնելով տարբեր պատճառներից։ ՀՀ վարչապետը պատրաստվում էր մեկնել Մոսկվա, մասնակցելու հայրենական մեծ պատերազմի 75-ամյակին նվիրված շքերթին։ Չենք կարող բացառել, որ հենց երկրորդ նախագահն ազատ արձակվեց քաղաքական առևտրի համար, բայց թե ինչու վարչապետը չմեկնեց հետագայում կիմացվի տեղեկատվական արտահոսքի ժամանակ։ Կարող ենք միայն արձանագրել, որ երկրորդ նախագահը պետք է որ ՀՀ-ՌԴ հարաբերություններում քաղաքական առևտրի հարց դառնար, բայց չդարձավ այլ պատճառներից ելնելով, որի մասին առաջիկայում կիմանանք։ ԲՀԿ առաջնորդին չկալանավորելու հարցում
ըստ մեր զրուցակցի չկար ռուսական ազդեցություն։ Խոսվում էր այն մասին, որ 5 քաղաքական ուժ պետք է հուշագիր ստորագրի, ճանապարհային քարտեզ ունեին, բայց պարզվում է, որ դա չի ստացվում ու ամեն մեկն իր ճանապարհով է գնում։ Մի կուսակցություն հայտնում է, որ մենակ է առաջ գնալու, մեկ այլ կուսակցություն ասում է, որ ունի խաղաղ իշխանափոխության ճանապարհային քարտեզ։ Կարծես թե այդ միավորումը չի ստացվում ու մենք կարող ենք ենթադրել, որ քաղաքական գործարք է տեղի ունեցել, բայց որ Ռուսաստանը միանշանակ ակտիվ քաղաքական հետաքրքրություն ունի Հայաստանի ներքաղաքական գործընթացների հանդեպ, դա անմերժելի է։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանի կարծիքով ռուսական ազդեցությունը միանշանակ է։ Մեռած կոմկուսների հայտարարությունը բա ինչ է նշանակում։ Մի քաղաքակիրթ պետություն չկար մեջները։ Կարող եմ ենթադրել, որ ՌԴ հատուկ ծառայությունների տակ գտնվող կառույցներ են։ Ինքնուրույն կոմկուսներ ոչ եղել են, ոչ էլ կարող են լինել։ Մանավանդ հիմա, երբ կոմունիզմի իդեալը ոչնչացել է։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. ըստ նրա Հայաստանում ձևավորվում է նոր բևեռ, որն ԱԱԾ գեներալ է ղեկավարում, որին անվստահությունից ելնելով ազատել են աշխատանքից։ Սա Հայաստանը եւ վերջ։ Մի ժամանակ լրատվամիջոցները Լավրովի որբերի ողբ ծավալեցին։ Հիմա էլ վազում են ՌԴ դեսպանատուն պապային բողոքելու։ Խոսքն այն մասին է, որ Հայաստանում տնտեսության կողոպուտ է կատարվել, ու մարդիկ մեղադրվում են այդ հարցում։ Թող դատարանում ապացուցեն իրենց անմեղությունը, ոչ թե վազեն դեսպանատներով։ Թող դատարանով ապացուցեն, մանավանդ որ դատարաններն ու դատավորներն այսօր իրենց գրպանում են։ Գուցե դաժան հնչի, բայց 20 թվականի աշունը չի կրկնվելու։ Պատմական փորձը ցույց է տալիս, որ Հայաստանի անկախության դեմ գործածներին ժամանակին ռուսները գնդակոծել են, իրենց գաղտնիքները պահողներին չեն սիրում։ Մինչև 37 թիվը ոչ ոք ողջ չմնաց, այդ թվում Աղասի Խանջյանը, բայց եթե երկրում անկախության կորուստով եղավ, մեղքը ՀՀ իշխանություններինն է։ ՀՀ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը նախորդ շաբաթ անդրադարձել է պաշտպանության ոլորտի եւ զինված ուժերի զարգացման առաջնահերթություններին։ Տոնոյանը կարևորել է առաջին հերթին կրթությունը, ընդգծելով, որ պետք է մշտապես սովորել եւ միշտ նախաձեռնող լինել։ Նախարարը նշել է անհատական արտունակության գործոնի կարևորության մասին։ Յուրաքանչյուր օղակում հրաման ստանալիս եւ կատարելիս զինծառայողը պետք է վստահ լինի, որ այն համակողմանիորեն գնահատված եւ հաշվարկված է, որ այն ստանում է ճիշտ պահին ու ժամանակին եւ այն համապատասխանում է իր մարտական կարողություններին։ Անդրադարձ է եղել նաեւ սոցիալական համակարգի արդիականացմանը։ Նա ընդգծել է, որ դեռևս չի հաջողվել արմատախիլանել այնպիսի երևույթները, ինչպիսիք են միջանձնային հարաբերություններում առկա մերժելի բարքերը։ Հայկական ժամանակը բանակի ներկայիս վիճակի եւ մարտահրավերների մասին զրուցել է ՀՀՊՆ Վազգեն Սարգսյանի անվան, ռազմական համալսարանի Մարշալ Բաղրամյանի անվան, հրամանատարաշտաբային ֆակուլտետի ունկնդիրներ, փոխգնդապետ Արսեն Ստեփանյանի եւ մայոր Վազգեն Սահրադյանի հետ։ Լրագրող. Պարոն սպաներ, կարծում եմ ուսումնասիրել եք նախարար Դավիթ Տոնոյանի ծրագիրը։ Սպանդա կարդալով գիտակցում է իր դերը դրա իրագործման հարցում։ Ստեփանյան. Նախարարի տեսլականի մի մասը վերաբերում է կրթությանը, կրթված եւ ինքնուրույն որոշում կայացնող հրամանատարին։ Թե մեր նախարարը, թե գլխավոր շտաբի պետը նույն պատկերացումներն ունեն զինված ուժերի վերաբերյալ։ Այսօր առաջին հերթին կարևոր է ռազմական համալսարանի գործոնը։ Այստեղ մենք սովորում ենք այն, ինչը պրակտիկայում կիրառելու ենք եւ ոչ թե այն, ինչն արտերկրում բոլորը սովորում են։ Սահրադյան. Պաշտպանության նախարարի տեսլականը շատ արդիական է։ Շատ կարևոր դրույթներ կան այնտեղ թե բանակի ներկայիս վիճակի, թե բանակաշինության վերաբերյալ։ Ամենակարևոր դրույթները, որը պետք է մենք որպես սպաներ շատ լավ հասկանանք, այն է, որ սպան պետք է լինի արհեստավարժ, ավելի խելամիտ, կարողանա ինքնուրույն կատարել բազմաթիվ խնդիրներ, տիրապետի ռազմական տեխնիկային կարողանա փոքր խմբերով, բարձր արագաշարժությամբ տեխնիկաներով կատարել մեծ խնդիրներ։ Կարևոր է ոչ միայն ինտելեկտուալ եւ ինքնուրույն որոշումներ կայացնող սպաներ կամ զինծառայող պատրաստելը, այլև բանակի զարգացման հետագիծը։ Նախարարը շեշտադրում է արել, որ պետք է վերջապես զարգ տալ ժամանակակից տեխնոլոգիաներին, իսկ պատրաստված սպան պետք է կարողանա տիրապետել դրանց։ Լրագրող. Այսօր բանակի առաջ ծառացած հիմնական խնդիրները եւ մարտահրավերները որոնք են՝ մեր սպայական եւ զինվորական կազմը,
իզորու է այդ մարտահրավերներն ամբողջությամբ հաղթահարել։ Սահրադյան. Նախ պետք է հասկանանք, որ աշխարհում զարգացող սպառազինությունը անընդհատ փոխվող մարտական տեխնիկան չեն կարող ազդեցություն չունենալ մեր զինված ուժերի վրա, բայց կարող եմ մի բան ասել, թե ներկայիս ձեռք բերվող սպառազինությունը, թե մեր մարտական պատրաստության կազմակերպման նորամուծությունները բերում են նրան, որ մենք կարողանանք բոլոր խնդիրները լուծել, այսինքն մեր բանակը պատրաստ է լիարժեքորեն կատարել իր առջև դրած խնդիրը։ Բացի այդ, թե գլխավոր շտաբի պետը, թե նախարարը չեն սահմանափակվում միայն պաշտպանողական գործողություններով։ Այսօր մենք սովորում ենք ոչ միայն լավ պաշտպանվել, այլև արդեն իսկ սկսում ենք նորմալ հարձակողական եւ նախահարձակ գործողությունների պատրաստվել, որոշումներ ընդունել, ղեկավարման համակարգ սովորել։ Լրագրող. Ինչ եք կարծում, ձեռք բերվող զինատեսակների առումով Հայաստանն աշխարհին համակայլ է ընթանում։ Սահրադյան. Նոր զինատեսակները, որոնք ձեռք են բերվել թե հակաօդային պաշտպանության, թե ավիացիայի համար, շատ համահունչ են մեր բանակի զարգացմանը։ Գնումները կատարվում են ժամանակակից պահանջներով, որ հակառակորդին կարողանանք ոչ միայն դիմակայել, այլև արժանի հակահարված տալ։ Նախադրյալներ են ստեղծվում համազորային մարտում հաջողության հասնելու, օդային գերակայության հասնելու։ Լրագրող. Ժամկետային զինծառայող եւ սպայակազմ հարաբերություններն այս պահին ինչպիսի որակական հարթության վրա են եւ ինչ փոփոխության կարիք կա այստեղ։ Սահրադյան. Խնդիրը շատ ժամանակ ոչ թե շարքային զինծառայողի կամ սպայի մեջ է, այլ թե իրականում այդ ամենն ինչպես է ներկայացվում հասարակությանը եւ թե ինչպես է հասարակությունն ընդունում այդ հարաբերությունները։ Սպան ու շարքայինը մեծ մասամբ իրար հետ են անցկացնում նույն զորամասում, նույն զորանոցում, իրար հետ են հաց կիսում, այսինքն իրար հասկանում են եւ մի ընտանիք են դառնում։ Ընտանիքում միմյանց հասկանալը այլ ձև է, իսկ հասարակությունը դա լրիվ այլ կերպ է պատկերացնում։ Ստեփանյան. Հասարակությանը միշտ ներկայացնում են զինվորի արարքը մոռանալով սպայի գործոնը, արած աշխատանքներն ու խնդիրը, չէ որ այդ զինվորին դաստիարակողը, կրթություն տվողը նույն սպան է։ Ոչ մի սպա չի ցանկանա, որ իր զինվորը լինի ոչ գրագետ կամ խնդիրներ ունենա մարտական առաջադրանքներ կատարելիս։ Սպա զինվոր հարաբերությունները նույնն է, ինչպես հայկական օջախներում, երբ տղամարդը տղա երեխա է ունենում, ով կուզի, որ իր երեխան վատ շրջապատում լինի, վատ հարաբերություններ ու գիտելիքներ ունենա։ Հասարակությունը միշտ ներկայացրել է զինվորի գործողությունները, իսկ քննադատության է արժանացել սպան։ Մենք ուզում ենք, որ դեպքը կամ արատավոր խնդիրները հասարակությանը ճիշտ ներկայացվեն։ Այդ դեպքում հասարակություն սպա կամ հասարակություն զինվորական հարաբերությունները լավ վիճակում կլինեն։ Լրագրող. Սոցիալական տարբեր ծրագրեր են իրականացվում սպաների համար։ Սպա դառնալու ցանկություն ունեցողների համար դրանք լրացուցիչ խթան կարող են հանդիսանալ։ Կխնդրեի նաև նշեք, թե ինչու եք որոշել սպա դառնալ։ Սահրադյան. Դպրոցական տարիներին նախնական զինվորական պատրաստություն առարկան էի ուսումնասիրում։ Շատ լավ զինղեկ եմ ունեցել, շատ ենք քննարկել զինվորական ծառայությունը, գործը, զենքեր եւ համազգեստներ էի սիրում։ Սիրելով եւ նվիրվելով այդ ամենին հասկացա, որ զինվորական գործը բոլոր գործերից ամենալավն է, ամենապատվավորն է, ամենապատասխանատուն է եւ ամենակարևորը մեր հայրենիքի պաշտպանությունը մեր բոլորի սուրբ պարտքն է։ Իսկ եթե ունես հայրենասիրություն, կարող ես լինել լավ զինվորական, լավ սպա եւ ոչ թե ուղակի որպես աշխատանք անել, այլ որպես սրբազան պարտք։ Ստեփանյան. Կարելի է ասել, մանուկ հասակից եմ սիրել զինվորականությունը։ 15 տարեկանից սովորել եմ Տիգրան Մեծի անվան ռազմամարզական վարժարանում։ Միշտ մտածել եմ ոչ թե բարձրաստիճան սպա դառնալու, այլ իմ պարտքը, իմ գիտելիքները մեր պետականության եւ պետական սահմանների պաշտպանությանը ներդնելու մասին։ Իմ ծնողն էլ է Արցախյան պատերազմին մասնակցել։ Այդ ոգևորությամբ ես էլ եմ ցանկացել շարունակել իմ ծնողների, ավագ եղբայրների գործը եւ առ այսօր ես անելիք ունեմ մեր զինված ուժերում եւ բանակաշինության եւ պետական սահմանների պահպանության գործում։